Բարև ձեզ, տատիկ ջան, կարելի է ձեզ մի քանի հարց տալ ջրի մասին։ Բարև ձեզ, այո։ Տատիկ ջան, դուք ի՞նչ փոփոխություններ եք նկատել ջրի մեջ առաջվա և հիմիկվա։ Առաջվա ջրերը շատ համեղ էին, հիմիկվան պղտոր են, ընդերքից են գալիս, չգիտեմ, տարբերությունը շատ մեծ է։ Իսկ ի՞նչ եք կարծում, առաջ գորտերը շատ էին, թե հիմա են շատ։ Այո, հիմա նկատել ենք, գորտ չկա, գոյություն չունեն։ Առաջ ավելի շատ էին, որովհետև հիմա ջուրն էլ է սակավ, պակասել է գորտերի հետ միասին։ Իսկ ձեր մանկության տարիներին դուք որտեղից էիք բերում ջուրը և ինչպես էր լուծվում ձեր ջրի հարցը։ Էй, աղջիկ ջան, մեր ջրի հարցը շատ դժվար էր առաջում։ Մենք մինչև մեր գյուղի հիմիկվա Գրախպուր կոչվող թաղամասից էլ ենք մենք ջուր բերել։ Այն ժամանակ կանթար էին ասում։ Կանթարներով էին ջուր բերում, դույլերով, թաղամասից թաղամաս էին գնում, ուրիշի կռաններից էին ջուր բերում, շատ դժվար էր։ Իսկ հիմիկվան ոչինչ, շատ լավ է։ Հա, այսինքն հիմա բերելու հարցը հեշտ է, բայց ջրի համն ու հոտը էլ չկա, առաջվանը չի։ Այո, առաջվանը չէ, իրոք։ Իրոք, աղջիկ ջան, առաջվա ջրի համն ու հոտը հիմիկվա հետ չի կարելի համեմատել։ Լավ, մի հարց էլ տամ, իսկ կան ինչ-որ առուներ կամ գետեր, որ հիշում եք, որ էլ հիմա չկան, ցամաքել են։ Այո, կարելի ասել շատ կան, բայց հիմա մեր գյուղամիջի առուն է մնացել, որը շատ է աղտոտվել։ Լավ, շնորհակալ եմ հարցման համար, ցտեսություն։ Խնդրեմ։